Kristallayın, hamovcur, patmakan ahpürit. Ես վստահ եմ, որ հայազգը կա դեռևս գոյություն ունի ու հայազգը անմահ է։ Ու ես վստահ եմ, որ ոտքի կկանգնի վերջապես։ Հայրը խորհրդանշական է, Իջևանն է խորհրդանշական է։ Դուք ինչ կարող եք ասել որպես Իջևանցի, արդյոք ձեր հայրենակիցները հասկանում են հարցի լուրջությունը եւ արդյոք կողմ են Նիկոլ Փաշինյանի այն քաղաքականությունը, որ պետք է քաղաքական հարաբերությունները կարգավորել ցանկացած գնով, միայն թե պատերազմ չլինի եւ տարածքների հետ կապված հարցեր կան։ Մեր հայրենակիցների մեջ ուրեմն հուսահատությունն էլա շատ, հիասթափությունն էլա շատ, վախել գոյությունի, արդեն իշխանություններից մի տեսակ վախել գոյությունի, բայց ես վստահ եմ, որ այդ ամեն ինչը երկրորդային բնույթ կունենա այս պարագայում, էլի ես վստահ եմ, որ մեր հայրենակիցները ոտքի կկանգնեն, որովհետև ի վերջո բոլորն էլ հասկանում են, որ Թուրքին վստահել չի կարելի։ Պատմություն ցույց է տվել, որ Թուրքին վստահել չի կարելի։ Սա արդեն լուրջ է, էլի։ Արդեն իսկապես մենք շատ